Մոսկվա կինոթատրոնի ամառային դահլիճի պատմության մասին խոսելիս, երևի թե արժե սկսել 17-րդ դարի Պողոս Պետրոս եկեղեցուց։ Սովետական իշխանության օրոք Պողոս Պետրոս եկեղեցին քանդվում է, չնայած մասնագետների, այդ թվում Ալեքսանդր Թամանյանի առարկություններին, և տեղում կառուցվում է Մոսկվա կինոթատրոնի հիմնական շենքը։ Այն տարածքը, որտեղ ավելի ուշ կառուցվում է ամառային դահլիճը, երկար ժամանակ մնում է չկառուցապատված բարդ ուրվագծի պատճառով։ Եվ միայն 1968 թվականին ճարտարապետներ Սպարտակ Կնտեղցյանի և Թելման Գևորգյանի կողմից նախագծվում և կառուցվում է Մոսկվա կինոթատրոնի ամառային դահլիճը, որը նախատեսված է 850 հանդիսատեսի համար, ինչն ի դեպ ավելի շատ է, քան Մոսկվա կինոթատրոնի կարմիր և կապույտ դահլիճները միասին։ Չնայած այդ չափ բարդ ուրվագծին, որի մեջ տեղավորված է ամառային դահլիճը, խնամքով են հեղինակները վերաբերվել միջավայրին, շենքը նախագծել այնպես, որպեսզի անգամ աճող ծառերը հաջողվի պահպանել։ Ամառային դահլիճը արագ դառնում է երևանցիների կողմից երեկոները անցկացնելու սիրված վայր, ոչ միայն իր կինոդահլիճով, այլ իր ընդհանուր միջավայրով, իր գողտրիկ նախասրահով, սրճարանով, շատրվաններով։ 90-ական թվականներին Մոսկվա կինոթատրոնի վերանորոգման աշխատանքների ժամանակ, հիմնական շենքի վերականգնողական աշխատանքների ժամանակ, քանդվում է ամառային դահլիճի Թումանյան փողոցին նայող հատվածը, որը ապագայում պետք է վերականգնվեր, սակայն դա այդպես էլ տեղի չի ունենում։ 2010 թվականի մարտի 4-ին կառավարության տխրահռչակ որոշմամբ Մոսկվա կինոթատրոնի ամառային դահլիճը հանվում է պետության կողմից պահպանվող հուշարձանների ցուցակից։ Շատ արագ հայտնի է դառնում, ինչն է պատճառը, պարզվում է, որ գտնվել է ոմն բարերար, որը երազում է Պողոս Պետրոս եկեղեցու վերականգնման մասին, և մենք չենք կարող հրաժարվել նման առած աձեռն նվիրատվությունից և պատմական արդարությունը վերականգնելու հնարավորությունից։ Այս որոշումը բարձրացնում է դժգոհության մի աննախադեպ ալիք, արձագանքում է քաղ հասարակությունը, ճարտարապետական համայնքը, այդ թվում ուսանողությունը, ճարտարապետների միությունը, ստեղծվում է դահլիճի պահպանության քաղաքացիական նախաձեռնություն, որը մեծ աշխատանք է տանում, այդ աշխատանքի մի կարևորագույն մաս է դառնում նախաձեռնված ստորագրահավաքը, հավաքվում է ավելի քան 24,000 ստորագրություն, սա մի աննախադեպ թիվ է, կարծում եմ, որ դրա պատճառը միայն շենքի արժեքը չէր, այլև տարիների ընթացքում քանդված շենքերի, ոչնչացված քաղաքային միջավայրի պատճառով կուտակված վրդովմունքը, որը իր արտահայտումը ստացավ այս շենքի առիթով։ Մենք գիտենք, որ սովետական իշխանությունը մեծ կարևորություն էր տալիս կինոին, իբրև գործիք, և Երևանի ամեն թաղամաս, Հայաստանի բոլոր քաղաքները ունեին կինոդահլիճներ։ Այդ պահի դրությամբ, երբ հարցը բարձրացավ ամառային դահլիճի քանդման, Երևանում կար մեկ շահագործվող կինոթատրոն։ Միակ կինոթատրոնը կինո Մոսկվան էր, իր երկու հիմնական դահլիճներով, կարմիր և կապույտ դահլիճներով։ Իսկ այսօրվա առևտրային կենտրոնների մոլերի
հիմնական կինոդահլիճները չկային դեռ, մոլեր դեռ չկային 2010 թվականին, ոչ մի մոլ չկար Երևանում։ Եվ այդ պահին տպավորություն էր, որ կինո պետք չի մեզ, հետևաբար դահլիճը առանձնապես պետք չի։ Այսօր մենք տեսնում ենք, թե ինչպես են մոլերի կինոդահլիճները ակտիվ շահագործվում եւ աշխատում եւ ավելանում։ Ինչ նշանակում է, որ մենք սխալվում ենք, չէ՞, մեզ պետք է կինո։ Այսօր ամառային դահլիճը գրեթե չի շահագործվում եւ պարբերական կինոդիտումներ այնտեղ չեն իրականացվում։ Չհաշված առանձին վերցրած միջոցառումները, փառատոնների շրջանակում ցուցադրությունները կամ համերգները, սակայն երբ դրանք կազմակերպվում են, մեծ հաջողություն են ունենում, դահլիճը լցվում է, ինչը խոսում է այն մասին, որ այն պիտանի է շահագործման եւ պահանջված է։ Եվ առհասարակ Երևանի նման քաղաքում իր կլիմայով եւ քաղաքային ակտիվ կյանքով ավելի քան տրամաբանական է ամառային դահլիճ ունենալը։ Մնում է պարզապես հույս ունենալ, որ այն կսկսի շահագործվել եւ նոր կյանքով կապրի։